Ոյ, Գարիկ ջան, ինչ լավ ա ձեզ տեսա։ Ուր ենք գնում։ Գործերը վար ճիշտ։ Դիանան պետք է գար, այստեղ տարածք ունենք վաճառքի, բայց չի հասցնում գա, պետք է միասին գնանք։ Չէ, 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 պետք է միասին գնանք, վարսահարդարման սրահը, ամեն ինչը կա, գնում ենք ուղղակի վաճառքը։ Մեյքափի բանի տեղա, չէ, բա ես ինչ գործ ունեմ մեյքափի տեղը։ Չէ, չէ, դու չեք անի ձեզ մեյքափ։ Մուտք էստեղից հարակ գնանք, նկարենք գանք։ Որ մուտքն է։ Հեսա։ Որ պատուհաններն է։ Էս երկուսն են։ Ինչ գին են ուզում։ Վերջում կասեմ։ Լավ գին է։ Գնացինք։ Էս ի՞նչ է։ Ընդունարանի հատվածն է, այստեղ պրոցեդուրաներն են գրանցում։ Ինչի գրանցեմ ձեզ ասեք։ Այստեղ վարսերն են նարաշանում, երկարացնում են, էլի։ 276 000 դրամ, անին ճիշտ է ասում փաստորեն, հա, թանկ ա նստում ես։ Բնական է։ Ա, բնական։ 97 000, մի հատ պոչը։ Այստեղ մատնահարդարման սրահն է, նաև ոտնահարդարում կա միանգամից։ Հա։ Երկուսը մեկում է։ Այստեղ այսինքն գեղեցկության սրահ, ոտերն են այստեղ հարդարում սրանցով։ Նյութերը թանկարժեք։ Հա, էլ ինչ կա։ Այնա ջան, այստեղ 74 մետր, հա, զուգարան ունենք։ Խոհանոցը ունենք։ Կուխնյա իր սառնարանով։ Այստեղ երկու ազատ աթոռ սեղան կա, ինչ ուզենք կարող են ձևափոխել անել։ Այո։ Պրոշ-պրոշ չեն լցնում այստեղ։ Դեռ չէ։ Սա կոսմետոլոգիական սենյակ է։ Հա։ Շատ հարմար է, անգամ մերսում կարող են այստեղ անել, չէ՞։ Երևի էլի աղջկա տեղ է։ Ջեռուցում բան նորմալ էս հովացում բան անցկացրած է, հա, ոնց որ պատալոշնի։ Մետրը 5000 դոլար շորոջ։ Այո, այստեղ էլ վարսահարդարման սեղան։ Ում հիշեմ ով էր հարցնում գեղեցկության սրահի համար։ Եվ արդեն դիմահարդարումը։ Այս նյութերը շատ թանկարժեք են ու շատ որակով են։ Հա, որ ֆիրմայի է։ Անաստասիա։ Օ, չի, ինձ անծանոթ էր։ Դե ծախեք, ինչ ասեմ, Լեոյինն, հա։ Այո։ Մուտքն էլ շենքից է, առանձին մուտք, որպես այդպեսին չունի։ Պատիզդո մտնում եք, բելետաժ է, էլի, առաջի հարկ։ Արժեքն էլ 370 000 դոլար, բայց այս պոչիկ մոչիկ սաղ մնում է։ Աթոռ մաթոռ, հա։ Ամեն ինչ։ Կամ կարան հանեն գնից իջնեն։ Դժվար։ Դժվար։ Նաև որպես վարձակալության է հանձնում, ասեմ իմանաք։ Վարձով էլ 1 միլիոն դրամը։ Լավ գին է, չէ՞։ Պես որ ձեզ մնում է միայն զանգահարեք մեզ։ Կլիենտը խեղդում այդ։